Vremen hapaga ka, ka hapaga. Վերաբերում է, որ ասում եք Արցախը ռուսին, որն ապահովություն ինքը ռուսին, որ ես միանշանակ այդպես չի արտահայտվի։ Գիտեք, այդ Արցախի դժբախտություն հենց դա է, որ անընդհատ ասում են, այս ռուսը մեզ պաշտպանում, ա ռուսը չի թողի, որ պատերազմ դնի, պատերազմը երեկոյից։ Ամեն դեպքում խաղապահ գործունեություն են իրականացնում, բայց մենք չգիտենք։ Մենք օրինակ երեկ ես կարդացել եմ նույնը, որ նույն ռուս զինվորը ադրբեջանցու հետ միասին եկել է հայ գյուղացուն, ասել է վերկացեք այս այգուց գնացեք։ Որը այդ գյուղի այգին է, ի՞նչ է խաղապահ գործունեության մասին է։ Այսինքն մենք գիտենք, որ եթե վաղ Ադրբեջանը հարձակվի Արցախի վրա, մեզ կպաշտպանի, թե ոչ։ Մենք ենթադրում ենք, ինչպես նախկինում։ Մենք ասում ենք, մեր սահմանը Թուրքիայի հետ Ռուսաստանն է պաշտպանում։ Մենք վստահ ենք այդ հարցում, որ Ադրբեջանի հատուկ ծառայությունները ապա տեղակատվություն լսրեցին Ալիևի գլուխը, թե Հայաստանը թույլ է, քայքայված է կորոնովիրուսը, ընդեղ տարածված է տարածաշրջանում ամենամեծ չափով։ Եվ բացի այդ էլ ժողովուրդը պարակտված են, նախկին իշխանության մնացորդները բացարձակ թշնամաբար են տրամադրված, եւ այդ նախկին իշխանության մնացորդներին այն հռոմեական լեզվով անվանում են հինգերորդ շարասյուն։ Այն որ ասում է դրանց այդ հրամանատարը հռոմեական, ասում է, այ մարդ, մեր շարասյունները քիչ են, մեր ուժը չի պատի հակառակորդի վրա, ասում է, դուք մոռացել եք, որ հակառակորդի ճամբարում մենք ունենք նաև 5-րդ շարասյունը։ Հիմա իրանք հույսը դրել էին նաև 5-րդ շարասյան վրա, բայց մոռացան, որ հայ ժողովրդի հետ, այտենց հայ ժողովուրդը այնքան է մուրճի ու սալի արանքում ծեծվել, կոփվել, թրծվել, որ հայ ժողովրդի այտենց շատ հեշտությամբ գլուխանելը անհնար է։ Հիմա դարել ենք մենք պողպատե մարդ։ Գնում էին թե Ադրբեջանը, թե Թուրքիան, կատարյալ ինքնաոչնչացման, կատարյալ։ Սրանք մտածում էին, թե Հայաստանը փոքր տարածք է, ժողովուրդը մի 2 միլիոն, 3 միլիոն ժողովուրդ է, ինչ անենք, բու անենք, կփախնեն։ Չեն մտածում, որ հայերը հիմա, ուրեմն, շատ կազմակերպված են, բարոյահոգեբանական, ուրեմն, մարտական ոգին մեր, շատ բարձր վիճակում է, և հայերը միշտ կռվում և հաղթում են իրենցից հարյուրապատիկ, հազարապատիկ թշնամուն, երբ որ առաջնորդը իրենք գիտեն, որ իրենց ծոցից է դուրս եկել, առաջնորդը ուրեմն առաջնորդին հավատում են, վստահում են և սիրում են, գլխավորը հավատում են։ Հիմա տեսեք, այն ապրիլյան պատերազմի ժամանակ մենք տանուլ տվինք այդ ապրիլյան, այդ պատերազմից հետո թե ադրբեջանցիները, թե հայերը խրախ քեֆեր էին անում, թե հաղթեցինք, բայց իրականում ապրիլյան իրականում այդ ապրիլյան պատերազմի ժամանակ Ադրբեջանը ավելի շահեգան դուրս եկավ, որտեղ մեծ քանակությամբ տարածքներ վերցրեց, դիրքեր վերցրեց, զոհեր տվեցինք, մենք շատ կորուստներ տվինք, և այդ պատերազմը բացահայտեց, որ մեր բանակը շատ թերություններ ունի տեղ, շատ թույլ տեղեր ունի, հարկավորա բանակի վրա լուրջ աշխատել։ Իսկ այս պատերազմում, ուրեմն, այն ժամանակ ինչու տանուլ տվեցինք, որտեղ ժողովուրդը բացարձակ չէր հավատում այդ ժամանակվա քաղաքական ղեկավարությանը, չէր հավատում նաև բանակի ղեկավարությանը, ինչի համար, որտեղ մարդիկ զինվորները, ես լսել եմ ծնողներիս տարբեր մարդկանցից, դիրքեր էին գնում, ուտելիք չունեին, հագուստ չունեին, կներեք մայկա, ուրեմն ներքնաշորեր, նասկիներ չունեին։ Այդ պայմաններում զինվորն ասում է, «Աո, իսկ գեներալները բոլորն ապրում են ցոպ ու շվայ կյանքի մեջ, ուրեմն վիլան էլ ունեն,
թագարժեք ավտոմեքենաներ ունեն, տես ինչեր ունեն գեներալներն ու հրամանատարները, ուրեմն նրանք օտար են, ուրեմն նրանք թալանել են մեզ, ուրեմն թալանել, եթե թալանել են, ես ինչի՞ պիտի նրա համար կյանքս ու արյունս դնեմ, կռվեմ, բայց մեր այդ քաջարի հերոս տղաները կռվեցին մինչև վերջի շունչը և դիմակայեցին, ուրեմն 20-ապատիկ ավելի ուժեղ թշնամուն այն ժամանակ, այդ հերոս տղաները որ չլնեին ապրիլյանի, մենք շատ բաներ կկործնենք, շատ բան, մեծ բաներ ենք կործնելու, բայց հիմա զուգահեռներ բերենք, համեմատենք այս կրմի ժամանակ, այս որտեղ հեղափոխությունից հետո ձևավորվել էր մի ուրեմն հոգեբանություն, որ այս իշխանությունները ճիշտ է անփորձեն, ճիշտ է սխալներ շատ են թույլ տալիս, բայց գոնե ուրեմն մեր ծոցից են դուրս եկել, թալանչի չեն, գող չեն, հասկանում եք, չեն յուրացնում զինվորի ուտելիքը, այսինքն նույն ձևի են ապրում, ինչպես մենք, Նիկոլա տղային ուղարկում է առաջի գիծ, ուրեմն մենք ինչի՞ պիտի առաջի գծում կռվենք, այսինքն հրամանատարին, առաջնորդին, գերագույն գլխավոր հրամանատարին, ինչու՞ չէ նաև բանակի հրամանատարին, մեր Սասուցի Դավթին, Դավիթ Տոնոյանին, զինվորները սիրում են, եթե սիրում են, ուրեմն հանուն այդ հրամանատարի պիտի կռվեին մինչև վերջ, և կռվեցին, և ցույց տվին, որ մեր բանակը շատ հզոր է և անպարտելի է, չի կարելի մեր բանակին նենց նայել իբր թե հլադրչկայացած բանակ, մեր զենքի հարյուրապատիկն էլ ունենա, սա չի կարա կռվի, չի կարա մեզ այդ ասպարեզտուսկա, Իլհամ Ալիևը և թուրքերը այնպիսի հարվածքեր են իրանց մռութներին, ես ուրեմն վճռական և լուրջ հայտարարում եմ, որ իրենց այս դոզան առնվազն մի 3-4 տարի հերիք է, որ գնան, մտնեն օձի նման, մտնեն իրանց բները, ուրեմն վերլուծեն, թե ինչը ինչից հետո է և ինչը ինչպես է լինում։ Եվ այո, ասում եմ, որպես պատերազմական իրավիճակում զինված ուժերի գլխավոր հրամանատար, հանկարծ որևէ մեկը չկասկածի այդ հրամանատարական հատկությունների վրա, որևէ մեկը, հույս ունեմ հասկանալի է էսի մուղերձը, հույս ունեմ էսի մուղերձը հասկանալի է որպես զինված ուժերի գլխավոր հրամանատար, գերագույն հրամանատար պատերազմական իրավիճակներում։ Սիրելի հայրենակիցներ, պատմությունը մեզ հուշում է, որ երբ Ռուսաստանը թուլացել է, մեզ հայերիս հնարավորություն է ընձեռվել ստեղծելու պետություն։ Ազգային ժողովրդավարական բևեռը այն քաղաքական միավորն է, որ այս անցած տասնամյակները փորձել է օգտագործել ժամանակ շահելու իմաստով և ստեղծել նախագիծ։ Մենք ունենք ԱԲԿ-ի ազգային պետության հիմքերը դնելու նախագիծը։ Հայը ավելի լավ է թուրքի շուն լինի, քան թե օտար պետության գործակալին է ռուսական պետության։ Նաև Ռուսաստանում արմյաշկաների հայ ծագումով վերլուծաբանել ապրելի ոհմակ են անել, Գուրգինյաններ, բաներ, Միհրանյաններ, որոնք նույնիսկ խոսում են, որ Հայաստան հաջորդի անկախություն ինչի՞ պետք է, այս հայվանները չեն, և չեն իմանում, որ Հայաստանը երբ որ կար, այն գլխից Հռոմի, Հունաստանի, Ասորեստանի և այլն, Ռուսաստան չկար, դրա մասին խոսքել չկար։ Այո, Ուկրաինան է այսօր առաջամարտիկը, ֆրոնտմենը այդ պայքարում, իսկ սա ապագաղութացման պայքար է, Ռուսաստանի տիրապետության տակից դուրս գալու պայքար է, ռուսական սապոգի տակից դուրս գալու պայքար է, և փառք Աստծո, որ արևմուտքը արդեն քաջ գիտակցում է, որ հիմա է, որ արևմուտքը լի է վճռականությամբ զրկել Ռուսաստանին բոլոր ազդեցության գոտիներից, Ռուսաստանը կմխրճվի խորը ճգնաժամի մեջ, սա կարևոր է նաև մեր ռուսաստանյա բնակ հայրենակիցների համար, և այս առիթով ևս մեկ անգամ և ես կցանկանայի հորդորել նրանց ժամ առաջ մտածել լքել Ռուսաստանը, որովհետև մեր հայրենակիցների
կյանքը այլևս կարող է վտանգիտակ հայտնվել, որովհետև կրկնեմ, խորը ճգնաժամը Ռուսաստանի քաղաքական տնտեսական կարող է հանգեցնել ներքաղաքական քաոսի եւ կարող է նույնիսկ արյունթափվել։ Դա ռուսական օկուպացիոն զորքերի տեղակայումներ Հայաստանի Հանրապետության Արցախի մարզի հատվածում, որտեղից դուրս էին բերվելու հայկական զորքերը։ Ժամկետը 5 տարի է, եթե կողմերից մեկը չարարկի երկարաձգմանը, ապա կերկարաձգվի եւս 5 տարով։ Հենց այս կետում մեկ այլ ական է դրված Հայաստանի տակ։ Ադրբեջանը հակադրվելու է երկարաձգմանը։ Դա վիճելի է։ Եվ հենց այդ պատճառով ամեն բան արվելու է։ Հայաբնակ եւ արդեն ռուսական զորքերի կողմից օկուպացված Արցախի հատվածը կամ հայաթափելու Եվ կամ սահուն Ադրբեջանին փոխանցելու համար կամ երկուսը միասին։ Ինչպես դեմեք Ռուսաստանը, ինչպես եք պնդում։ Որտեղ Ռուսաստանը մեր կողմից չէ, Ռուսաստանը մեր թշնամու կողմից է։ Բայց դուք ներածում եք։ Ո՞վ է զենք ծախել 4 միլիարդ դոլարի մեր թշնամուն։ Մենակ հայերը կարողա։ Իրենց թշնամուն զենք ծախողին համարեն իրենց դաշնակից։ Պապա, մեզ են զենք վաճառել։ Հա, դա ի՞նչ։ Իրանք մեզ պետք է վաճառեն, բայց դրան իրանք մեր դաշնակիցն են։ Այսինքն, նայեք, Մենք պետք է ամերիկացիք չէ, չէ, ամերիկացիք մի լավ խոստուն են, ասում at least we tried։ Գոնե մենք փորձել ենք։ Ես գոնե փորձում եմ այս երկին այս վիճակից հանեմ։ Ես պատրաստ եմ էլի պայքարել, որտեղ դրա թեվաթափը գիտեք որն է։ Ես հիմա պիտի պարկած լինեի Դոմինիկյան Հանրապետությունում իմ ընկեր ՄԿ-ի առանձնատան դիմացի օվկիանոսի ափում, նայեի սև կիսասև աղջիկներին ընդե, խմեի ուտեի մանգակ իմ կյանքը ապրել վերջի 5 կամ 10 տարին, դա այդ այ մի այլ ընտանիքը, մյուսը ստեղ, չգիտեմ, ինձ պատե պատտամ դրան ցույցերի, որ այդ մարդը, որը իմ դեմ է խոսում, իր կյանքն իր զավակների կյանքը բանանեմ։ Դուք պատրաստ եք, օրինակ, ընդդիմությունը հանրահավաքային պայքարի է պատրաստվում ասել։ Օրինակ դուք պատրաստ եք միանալ Ռոբերտ Քոչարյանի հետ։ Չէ, մենք պատրաստ չենք միանալ, եւ եթե անգամ ինքն էլ մեզ միանա, մենք էլ իրան չենք միանա։ Մենք սկզբունք այդ տարածածը Ռոբերտ Քոչարյանը սպասարկում է Կրեմլի օրակարգը։ Մենք դրա դեմ ենք, մենք համարում ենք, որ այսօր Հայաստանի այս վիճակի համար Կրեմլն ու Անկարան նույն չափով մեղավոր են։ Մենք ո՞նց միանանք։ Դուք արևմուտքում հենվան կետեր ունեք։ Այո, ունենք։ Ինչի՞ չունենք։ Ովքեր են։ Բայդենը։ Ես թիվեմ ասե, տվեք ինձ 12 միլիոն դոլար, քանդեմ Թուրքիան, տվեք 4 միլիոն դոլար, քանդեմ Ադրբեջան, 16 միլիոն դոլար չտվեցին, չքանդվեց, մի քա 16 միլիարդ կորցրեցին։ Ո՞վ պիտի մեզ տա այդ։ Իշխանությունը։ Իշխանություն թոտար ինձ։ Ես ստեղծեի այն կառույցները, որոնք կքանդեին այդ երկրների ներքին։ Ո՞վ իրատեսական է։ Այո, իրատեսական է։ Այո, իրատեսական է։ Պիտի շարունակենք հանգիստ բացադրել մեր հայրենակիցներին։ Այն բնդումները, այն դես բնդումները, որ շրջանառության մեջ դրել են թե իբր ազգային ժողովրդավարական բևերը, հայ ժողովրդին մի գայսրության սաբոգի դագից դուրս բերելուց հետո պատրաստվում է այլ գայսրության սաբոգի դագ դնելու։ Դա գեղձիկ է, դա սուտ է, պետք է ընդամենը բացադրել հետևյալը։ Սիրելիներ, ի դարբերություն Ռուսաստանի, ի դարբերություն Պուտինյան Ռուսաստանի, մեր դաշնակիցները, մասնավորապես Միացյալ Նահանգները, գողմ է Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը։ Այսքան գրլում ենք, բայց միևնույնը ԱԺԲ-ն հելավ գնաց Հայաստանում, Ուկրաինայի դեսպանատում։ Լավ արեց, լավ, գնաց։ Գնաց Ուկրաինայի դեսպանատում, մեծ աջակցություն, մեծ հավաքցություն, այնտեղ չգիտեմ, անվտանգության պետի տեղակալն անդունե և դեսպանատան X գծով ինչ-որ մի աշխատակից գնացել են, նկարվել են և այլն։ Ես մի հատ հարց եմ ուզում տամ, երբ որ ընկեր ԱԺԲ-ը, ինչպես Պապիկյան Սուրո, Պապյան Արայիկա, ինչա, այն որ տղեկը բանը Կանադայում են։ Որտե՞ս հենց էս խառնում ես երկրի բան վիճակը, ստից ընդես գնում, ընդից ընդես գնում, միտինգ ես անում, էս անում, այն ես անում, ուզում ես ցույց տաս, որ դու որ ստացնածրել ԱԺԲ-ը եւ այլն քաղաքական ուժեր եւ դա այն դեպքում, երբ որ Միացյալ Նահանգները ձեզ համարում է ահաբեկչական ընկերություն կամ կազմակերպություն ստացածրերին։
ինչի եք դուք ուզում հասնեք։ Որ գնացել եք այդտեղ, նկարվել եք եւ այլն, մի հատ հարց եմ ուզում ձեզ տամ, երբ որ Ուկրաինան 8 տարի շարունակ ռմբակոծում էր Լուհանսկ եւ Դոնեցկ եւ յուրաքանչյուր ռմբակոծության ժամանակ զոհվում էին երեխաներ։ Այդ թվում հայտնի նկարը, որը այսօր լայն շրջանառում է համացանցով մեկ, բանը Գորլովսկայա Մադոննա, որը ես նաև տեղադրել եմ իմ Telegram կանալում, մայր եւ նորածին երեխան, որ ոտերը լրիվ բիզիմդիր, երկուս էլ մահացան եւ այլն։ Բայց ժամանակ ինչի՞ չգնացիք Ուկրաինայի դեսպանատուն, ասեք ես ինչ չկանում, խաղ ազգաբանակությանը, ինչի՞ եք ռմբակոծում։ Ինգեր Պևեր, ասես չասես, սրանքի անձբանը բոզիտողությունն անում են։ Ուր են ձգտում, են որ Ուկրաինա և Ռուսաստան բանապատերազմը շատ ջուրա քաշելու, ոնց որ ասում են, և սա դեռ չի պրծնելու, և ավելին սա կարող է վերածվի երկրորդ Աֆղանստանի Եվրոպայի սրտում, դա ակնհայտ է, բայց են որ դուք կանդոն եք, դուք կանդոն եք։ Հիմա այս խառը միջազգային ֆոնի և իրավիճակի վրա նորից մեր մի շարք քաղաքական գործիչներ, եթե կարելի անվանել այդպես, դուրս եկալի փողոց, մեր միտինգ, մեր ցույց, մեր անգլերեն, մեր ռուսերեն, մեր ոտանավոր կարդալի, պրաշայնե մի տարասիա, ստրանա գասպոտ, ստրանա ռաբով, էդ-էդ-էդ-էնց, կուլտուրական ոտանավորներ արտահայտել և Ռուսաստան կրլել։ Գլխավոր դերերում Բևեր, Լերմոնտով, արտասանելի եսի միջանելի չգիտեմ, և Արամ Սարգսյան։ Ես նորից ուզում եմ անադառնամ այս երկուսին։ Նախ միանգամից ուզում եմ ասել, որպեսզի ոչ մեկ չփորձի հանրային ձայն հաղորդաշարին կամ ինձ ավելի շուտ մեղադրել պրոռուսական լինելու մեջ, բնավ, ես պրոհայկական եմ, ես խորհրդած ունեմ թե ինքոմի վրեն, թե ինքոմի վրեն։ Ինձ համար կարևորը Հայաստանի Հանրապետության պետական շահն է։ Եվ որ կողմից իմ պետական շահը պետք է տուժվի, ես այդ կողմի վրա չեմ գնա բնավ։ Սակայն այսօր այսպես կոչված քաղաքական գործիչներ, որոնք հակառուսական հիսերիայով են տարապում, ինչպես Բոզի տղա Զելենսկին, որը Բոզի տղա Նիկոլի նույն բանով աշարժում, մեկ բոլորս, դուք բոլորդ նախագահ եք, ոնց որ ես Բոզի տղան երացեմ, դուք բոլորդ վարչապետ եք, հիմա այս ասում եմ, դուք բոլորդ նախագահ եք, որ այն էլ հեծանիվ կշում ես այլապապապա, ասիքը, որ նայմ ես ազին վածին, ազին ռժիսոր, իվ Զելենսկու մոտ, իվ Նիկոլ Փաշինյանի մոտ։ Հիմա սրանքել է միտինգ են անը, կրլմ են Ռուսաստանին։ Ես նախորդ հաղորդման ժամանակ ասեցի, որ այդ նույն ձեր նմանները, այսինքն Բևերի նմանները, 8 տարի փորին, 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 կրլին, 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 այնքան կրլին Ռուսաստանին, իրանց ՆԱՏՕ-ով, ինչով ավարտվեց ռուսի սապոգը, հեսա, դուր որը մտավ Կիև։ Ես որ գրեմ էի Խարկով, Վեկալան, Օդեսան, եկ գրեմ, սխալ բաներ մի ասեք, Խարկով չվեկալա, Օդեսան չվեկալա, Մարիուպոլ չվեկալա, հա։ Լավ, ես ուզում եմ հասկնամ, վաղը միսոտ, որ Ադրբեջանը, Բևեր, հարցակվեց Հայաստանի վրա, Թուրքիայի հետ միասին, Ուկրաինան ինչ անելու, դատապարտելու, յո՞։ Ուկրաինան հումանիտար օգուտ է ցուցաբերելու Հայաստանի, Ուկրաինան ֆոսֆորային ռումբ այդ ուղարկեց Ադրբեջանի, որը մեծ հաճույքով դա կիրառեց մեր դեմ։ Ինչ է ձեր ուզած, ես չեմ կարող հասկանալ։ Նախ ուզում եմ դիմեմ Հայաստանի ոստիկանապետին, Վահե Ղազարյան, ձեր կաբինետում նստած եք, ուրիշ ժամանակ մեկը մի հատ միտինգ անում, հրլում եք, հավքում եք, ձեր ու ոչ չեմ կալեմ, կալեմ, վեկալեմ, տանում եք, բայց MVD-ի մինիստր ես, այդ միտինգը խիչ ես ցարեմ, հարց եմ տալի քեզ, ինգեր MVD-ի մինիստր, կամ որ հենել եք ելութ եք ունենում, կամ են Վազգենի, չեմ էլ ուզում ասեմ աղբեր, են ինչ-որ գենետիկական առարծությունը, որ ունի Արամ Սարգսյանը, որ հելի լացուցատալի, ինքը ալա Ուկրաինայի հետ ես այպես, հելի գնա Ուկրաինա, կամ է դույն բևերի աղբեքը,
Նա հասարակ դիտրանից է դուք չեք կարեն պահեք։ Կուտենի արկա ծացանեն, ինչ կանեն, ձեր ինչ գործ։ Ով ես դու։ Միատել ասում են դիկտատուրական երկրները աջակցում են Ռուսաստանին։ Պուտինը հայտնվեց ու հետ Ասադի, Քիմ Չեն Ինը, Քիմ Չեն Ինը ես ինչ է եւալ դրանցից միևնույն ցուցակում։ Լավ, դիկտատուրական երկրներ։ Բրազիլիան էլա դիկտատուրական երկիր։ Սերբիան դիկտատուրական երկիր, հա՞։ Փորոքս բացարձակ ասում են դնեմ Ուկրաինայի վզին։ Հենա Բրազիլիա դեմոկրատական ժողովրդական պետություն։ Սերբիան դեմոկրատական ժողովրդական պետություն։ Ասում եք ի՞նչ ունեն։ Ուկրաինան է մեղավոր։ Բայց եթե մի նարկոման Գանդոնի զանգում է ինքնը բերում է դպրոցի շենքերի արանքը, լավա կադրերը կան, դե 20-ը 30-ը դնում է ուտելիս խփմ-ը, ինքը չի մտածում, որ հակառակ կողմից, այսինքն ռուսը, որ պատասխանի, պիտի գանգնի այդ ու դպրոցի է բնակելի շենքերի արանքը, որ վաղը միսո կանգնի, ասի ռուսը խփեց իմ ժողովրդի, բոզի տղա խես հրետանիդ բերե, բնական շենքերի մեջ տեղը դրե, եթե դու մտածում ես քո ժողովրդի մասին, հա՞, ղախտի սերունդ, ընկել բևերբա պատասխանի, կամ եկել են հանդիպման, նայում ես ռուսական բանը կողմին, ռուսական կողմը նորից է կկանեն, իմ աշկի ռուսը չի, եկել են կաստում շալբարով, գարստոքով ակուրատնի, եկել են ուկրաինական կողմը, ով ինչ որ կտե հակել, հա՞, ոնց որ կանամա վեճերենքի, էն մի բոզի տղան էլ բաբշե կեպիով, լավ ապա դենքը չէր դուխով, եկել են ստելա բանակցությունների, սպարտիվկա, մարտիվկա, կեպի, մեպի, էտա դրանց, ու ասում են էտելա դիջեի, մի դիջեի մենք ունենք, մեր բոզի տղա, մի հատ էլ դիջեի են դեղ, մեր բոզի տղա, ես չեմ կարեմ հասկնամ, Վազգենի աղբեր, դու բաբշե բոզի տղա ես, թե ոնց, այդ շատլախ դու հասկնում ես ինչ ես անում, իրեք միլոնից ավել հայ ապում Ռուսաստանում, մեկ, քո սախտանտեսությունը կապված է Ռուսաստանի հետ, վաղը կոխեցին սանկցիաներ, հա, Ռուսաստանի դեմ, օքեյ, ով է արակը օգտվում, Հայաստանը, վաղը մյուսը ես ինչ կա ռուսական ընկերություն կա, սա պետք է վեկալեն, տեղափոխվեն Հայաստան, Հայաստան կամ, այո, բան Բելարուս էլ չեն կարա, այդ էլ սանկցիաների տակ, համարյա, տեղափոխվելու են Հայաստան, ով տնտեսությունը արակում օգտվեց, իմ, Ադրբեջանը դրած, իբրտե հումանիտար օգուտում, վերևի չգիտեմ, նավթաղարգում է, սաղարգում է, նաղարգում է, միտինգներ ապանալով ոչ կազմակերպեմ, արդեն պրետենզիաներ ներկայացնեմ Ռուսաստանի տարածքին, դու փոխանակ սրա վրա խախտակ, ասես, հե, Իվան, սմատրի, օնիշո ծիբյան ազվալ զիմլինիմ չրիկո, ֆիտմենտած քաշվես գրաղ, որ ռուսը տնի, ոչ ծծնի ասի մի րոպե հլը, ոնց որ թե շուշին հայկական էր, Նախիչևանն էր հայկական, Ռուսի սապոկը երկրից մեջտեղն այ ղախպի տղեկ, դու թելը ասում ես հակառակորդական միտինգ է կան, նավել 4 միլիոն ինձ ուղում են նա, գոնե ստեղ Նիկոլ Միչիչ բանանը բաբշե սուսմ է նա, մի ես ոչ ասում եմ նրա կումը պայեք, որ սուս նստեք, մեկ բան չեք տենեմ, ընդհակառակը ինչ է որ անում Ադրբեջանը, վեկալեք ուղարկեք Ռուսաստանին, դեսպանատաներին, ավելի ֆիտմեն տվեք, արակում, մի քիչ մարդ բջություն պիտի ունենա, էլի, Լուկաշենկո ես մի քիչ բան սովորեք, հելել են միտինգ Ուկրաինան, Ուկրաինան միտինգ արեց, երբ որ իմ զինվորի մոտ մորթում էին, Ուկրաինան միտինգ արեց, երբ որ քաղաքացիներին, Հայաստանի, Ղարաբաղի քաղաքացիներին թուրքերը մորթում էին, այ բոզի տղեք, փոխանակ սուս նստեն, ոչ թե տենեն Ադրբեջանի չանեմ, ֆիտմենտան քաշվեն կրախ, ֆիտմենտը միցը միամիտ դիպտե գնան ասեն, ավի знаєցեք, я как будто слышу, что Азербайджан, а мутите кци քաշվի գրախ, мутите кци քաշվի գրախ, ինչ որ մի բան օգուտ քաղի, բոզը տղեն հենա հակառուսական միտինգ անեմ, ի՞նչ ես ուզում ցուրտաս, այդյոթ վերոն, արա սուս ներնիկի տեղը, ենելի դե քաղաքական գործի չա, հելել է խոսմա, են բանը Վազգենի աղբեր, դոր աղբերը ծաղլներ, ոտը կոխելու էր բերանըդ, այդ հակառուսական արտահայտությունների համար, քո բանակը զինվավ ռուսի խերի հաշվին, օղոլմացիկ բանով, գրաչովով, այդ տավարի ցավ, Քրիստին է լոսի քիսով, իա հասցալով դանի բևերի բերի մեջ, ու Վազգենի աղբուր,
Ես կարքի տավարի ցավ։ Ես այսրանց նամանները, այսրանց անհերատես նամանները Ուկրաինան բերեցին այսօրվա։ Որ հիմա Կիևի մեջտեղում բոմբեր են պայթում։ Երևանը Կիևի չափ չի, Հայաստանն էլ Ուկրաինայի չափ չի։ Մեր տնտեսությունը, մեր երկրի վիճակը այն վիճակի մեջ չի, որին որ դուք ուզում եք գցեք քաքը, բոզի տղեք։ Հասկացեք ամեն անգամ հակառուսական ելույթներով դուք ոչինչ չեք հասնելու։ Նույն հաջողությամբ, ինչ հաջողության մեջ ընկավ այդ Ուկրաինան, մեր պարագայում տևելու են ժամեր։ Ես չեմ ուզում, որ Հայաստանը պայտակ դառնա ռուսական բնի գուբերնիա։ Բայց դուք գրթում եք դրան, որ մի գեղեցիկ ուրտ էլ դառնա։ Ո՞վ ազիս բնը պաշտպանելու։ ՆԱՏՕ։ ՆԱՏՕ-ն դրան պաշտպանի Ուկրաինային։ Ռուսը նայելու է սանկցիաների։ Բնով։